Մարդկային ունակություններն անսահման են 17-ամյա Մանվել Մամոյանը 2551 անգամ անընդմեջ կատարել է որովայնային մկանների վարժություններ 1 ժամ 33 րոպեում եւ այդ նվաճումը գրանցվել է դյուցազնագրքում։ Արհեստավորների փողոցի այս փոքրիկ եւ ոչ հարմարավետ տանը համաշխարհային ռեկորդ է սահմանվել որովայնային մկանների վարժություններից։ Հավանաբար ոչ ոքի մտքով չէր լանցնի, որ փոքրամարմին այս երիտասարդը ընդամենը 1 տարվա պարապմունքների արդյունքում նախ կհայտնվի դյուցազնագրքում, հիմա էլ հնարավորություն կունենա Գինեսի գրքի ռեկորդակիր դառնալ։ Կարող է, եթե իհարկե մի փոքրիկ հանգամանք հաշվի առնվի, հովանավոր չունի, որպեսզի կարողանան դիմել Գինեսի գրքի հանձնաժողովին։ Տնային պայմաններում խփել եմ ռեկորդը 3500-ը տանելով ոչ օֆիցիալ կերպով։ Հիմա փորձում եմ գրանցեմ իմ ռեկորդը։ Դյուցազնագրքում հայտնվելու ցանկությունն ակամայից է առաջացել, երբ պատահաբար իմացել է, որ նման ռեկորդ ինչ-որ մեկն արդեն սահմանել է։ Ցանկություններ մեծ թե վճռականությունը պարզ չէ, բայց Մանվելը սկսում է ինտենսիվ պարապել։ Ես էլ ցանկացա խփեմ Գինեսի ռեկորդ եւ մտածեցի ինչ որ ձևից իմ մոտ կստաց բերելի, որ ավելի լավ այդ ռեկորդ գրանցեմ։ Առաջինը մտքով անցավ հենց պրես վարժությունը, որ արեցի մոտ 150 անգամ արեց այդ վարժությունը, բայց հետագայում, որ շատ-շատ մարզվեցի այդ վարժության վրա, հասցրեցի 1800 հատի, հետո դրանից հետո հասցրեցի 2225 հատի այդ քանակին, եւ ես 2551 հատ անելով խփեցի Հայաստանի ռեկորդը։ Իսկ մինչ նոր հաջողությունների հասնելը Մանվելն անդադար պարապում է այս փոքրիկ բնակարանում։ Օրական 25 րոպե ունեմ, որպեսզի մարզվածության մեջ լինա։ Մանվելը շատ երազանքներ ունի, որոնց թվում առաջնայինը համաշխարհային ռեկորդների Գինեսի գրքում գրանցվելն ու հայկական եռագույնը աշխարհին ներկայացնելն է։